Հայաստանի վարչապետը գիշերը ժամանել է Դանիայի մայրաքաղաք հասանք Կոպենհագեն Facebook-ում գրել է Նիկոլ Փաշինյանը կարճ տեսանյութ հրապարակելով։ Դիմավորողների թվում էր արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Այսօր վարչապետը կմասնակցի Եվրոպական քաղաքական համայնքի 7-րդ գագաթնաժողովին։ Կառավարությունից հաղորդում են, որ այցի ընթացքում նախատեսված են նաև Փաշինյանի երկկողմ հանդիպումները միջազգային գործընկերների հետ։ Վարչապետ Փաշինյանն էլ արդեն հասցրել է հեծանիվով շրջել քաղաքով ու դրանից հետո հանդիպում ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Նրանք քննարկել են տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության գործերը, ինչպես նաև քննարկել Ադրբեջանի տարածքում ենթակառուցվածքների զարգացման և Հայաստանի տարածքում TTIP նախագծի իրականացման առաջընթացը։ Հայաստանի քննչական կոմիտեն հայտնել է, որ Հայաստանում 12,000 վագներականների գործով դեռ նախաքննություն ընթանում է։ 2023 թվականի սեպտեմբերին վարչապետ Փաշինյանը խորհրդարանում հայտարարել էր, որ Վագներ մասնավոր ռազմական ընկերության անդամների հայտնվելու մասին հրապարակումը տարածվել է տելեգրամյան ալիքներում, և ԱԱԾ-ն իր լիազորությունների շրջանակում ստուգում է հրապարակված տեղեկությունը։ 2023 թվականի դեկտեմբերին ԱԱԾ-ից հայտնել էին, որ շարունակում են ստուգումը։ ԱԱԾ-ից նաև հայտնել էին, որ քրեական վարույթ է փոխանցվել Հայաստանի քննչական կոմիտեին։ Հրապարակ թերթը գրում է. մի քանի օր է մեզ չի հաջողվում երկրորդ նախագահի գրասենյակից պարզաբանում ստանալ Ռոբերտ Քոչարյանի Մոսկվայցի մասին։ ԶԼՄ իրենց տեղեկություն են հասել, որ նա վերջերս Մոսկվա է մեկնել, հանդիպել է հայաստանյան հարցերով կրեմլյան կուրատոր Սերգեյ Կիրիենկոյի հետ, քննարկել են հայաստանյան ներքաղաքական հարցեր, այդ թվում ընտրությունների հետ կապված։ Ըստ այդմ, երկրորդ նախագահը ընտրություններում հաջողություն գրանցելու իր բանաձևն է ներկայացրել, որը պետք է ընդդիմադիր դաշտը կոնսոլիդացնել հնարավորինս լայն ճակատով պայքարել իշխանության դեմ, ինչը նաև ֆինանսական ծախսեր է ենթադրում։ Կրեմլի պաշտոնյան որևէ կոնկրետ պարտավորություն չի ստանձնել, ավելին, գրեթե հասկացրել է, որ իրենք ձեռքերը լվացել են Հայաստանից, գրում է թերթը։